Այժմ են գտնվում են Գորիս համայնքի Վերիշեն բնակավայրում։ Սեպտեմբերի 12-ին լույս 13-ի գիշերը Հակառակորդի կողմից 1-15-ի սահմաններում խոշոր տրամաչափի հրետանային զինատեսակներից վնաս է հասցրվել խաղաղ բնակիչների շինություններին։ Բնակիչների խոսքով սեպտեմբերի 14-ին համեմատած նախորդ օրվա պայթյունների ձայները ավելի հաճախակի և բարձր են լսվում։ Կրակոցները մի քիչ հանդարտ է, մեկը միանգամից պայթուն։ Մի պայթուն ծուխ Հոշի իրար չեք տեսնում, հեռախոսի լույսեր միացրել ցի, ասիք որս որտեղ եք։ Մի ժամից հետո ասիք գնաք տեսնեք ինչ ա կատարվել մեր նկողում։ Եկեք լույսը վառա, տեսակ էլ վիճակ չկա, պատափալված, դեռ սեղանա եղել, սեղանի վրա նկացաներ, ինչ որ օգտագործող բաներ էլի, վրիվ թափած գետնին։ Էլի դրանից հետո էլ ինչ պիտի անեք, թողեք այդ ձևի մնացիք, գիշերը մնացիք է մյուս նկողում։ Այս գիշեր այդքան չի եղել, առավոտից երի ժամը 10-ից հետո սկսելա արդեն այս ուժեղ ձայնը։ Մենք չեք իմանում, զենք ես գաղափար չունենք, բայց եկողները ասում սա բանը, հրետանվիա, որտև ոչ մի բեկորպյան չկա, դրա մնացորդները սրանք են եղել, թե քարերի տակը կա չկա, արդեն մենք չգիտեք։ Ես վաննայից պատուհան ջարդվել, սենյակը ճաքերա տվել։ Այդտեղ դուր ա եղել։ Այդ դուրը փոքեն շպրտել, այստեղ ընդեղ բեկորներ գնացել։ Հենի ապակին թելով կապած։ Երևում ա, չէ՞։ Ստե կանաս եղել, այդ վաննավոր խփելա, բանեն ուվազին պապրեսը տեղից հանել, բանը տվել այն այն ապակին ջարդել։ Լե հասա ես էստեղ, ես էստեղ, նա դմբաց, այս պատուհանները լրիվ ջարդես դարավ գլխիս։ Այստեղ, եթե նեղ լինեի, կարող են շպրտես, հարսս շտապոգնությունն աշխատում, ինք աշխատանք երեխեքը այս վիճակում, ոչ մանկապարտեզ կա, ոչ դպրոց կա, լրի փակ, բայց ինչ անես, նա հրտավլա քրոջտոն, Երևան։ Սրանք էլ աջարդվել, վալնից է, լրիվ սա վալնից է, նայիր, ստեղ էր, ես յանն էլ ա, մենակ տաչի էլի, հելա, Վաննից խալազելնիկի դուրները լապացել, կուխն է մեջ լրիվ ապակին է ալ է, հես է ասկորկեք, աղբեր, նայր, ասկորկեք, հես էլ դրնի զամոգնա, դայից ձևի ախպել, ջարդը մեկ ընկել է մեջը, մեջ կողմը, մեկը դուրս, կասնով եմ բացել, զորով դուրս, Հայց ձև է խպել, զամոգը ջարդել, ես է եշ, նայր, պակեցի, էլ չես կարում բացես, պիտի կասնով բաց, կասնով զորով բաց, Պատվալային հարկերում եք ապրում, իսկի ոչ ինպան չեք անում, ոչ մի աշխատանք չեք կատարում, չգիտեք ինչ անեք, անորոշ վիճակը, ոստանենը գործը թապած լծած, բայց ոչ չեք անում։ Դրեսի տակ գնաբնում, արդիկ ասեք վախ վիճակում, ասեք դու կրակում են հիտ, ասեք շատ կնրես, չես կար, ասեք աշխատանք կատարես։ Գրակոցները վերևիս, ենի երևի իշխանասարի տակիս է ինչ է հարագյուրում, ոչ թե ասեք եմ էլ ասեք։ Հայ է տանիքը վրա զգում եք, ասեք որ պան եք, մեզ ոնց որ հողանցում ասեք, որ ասեք պան, ոնց որ եկա շարժ, որ շատ կնրես, ոնումա հողանցում կատարես դու, են բեկորները ժեշտ վրա եկավ։ Ապրոս ստեղա, ապրելակերպ ստեղա, մոս կարաս, ասեք ու ապրելակերպ թողաս կնաս ուրիշտ։ Երկոր մնացիք, ոչ մեկ դեկ իսկը, դա չպիտ է թոլ է, տեսպան չկա, ոյուս է դուս կակ ստեղ ասքինեք, մոր հողնա մեր ժույնա մեկ միրի պահեք, ինչ որ ճիշտն է, թողա կինակ շտե։ Չէ, որ գնամ, ոչ մի դա չեմ կինակ, կմանամ ստեղ, հեչա իստի կինեմ, կինեմ հյու ասեմ եկալեմ ինչ, գոնաղը մի օր կինի, երկոր կինի, դժվարը, էլի հիմա այս տարիքում, ես էտ չեմ գնաք, մնամ սեր, դամասին ոչ է խոսը։ Ամբողջ Հայաստանը փախնի ուր գնա, գնանք ուր։ Գորիսի մամուլի ակումբ ռեգիոնի պլուսի համար։